Ողջույն, ես Լիաննան եմ։ Մենք այժմ գտնվում ենք Փյունիկի ակադեմիայում, որտեղ շուրջ բոլորը քննարկում են Փյունիկի միջև 11 տարեկանների մի ֆուտբոլիստի, որը ֆանտաստիկ գոլի հեղինակ է դարձել։ Մենք հիմա գնում ենք գտնենք այդ ֆուտբոլիստին, իսկ դուք վայելեք այդ գոլը։ Ebna. Ողջույն, ինչպես ես? Լավ, դուք? Լավ, մերսի։ Կասես, քո անունը ու որ դիրքում ես խաղում։ Ես Մանուկյան Արտուն եմ, խաղում եմ կենտրոն կիսապաշտպան։ Կպատմես, ինչպես ստացվեց խփել այդ գոլը։ Մենք մարզումների ժամանակ անում էինք այդ վարությունը, երբ մեր հարձակվողները գնում էին եզրով, պետք է մեկը զգայինք մոտիկ դարպասածողի մոտ, իսկ մյուսը հեռու դարպասածողի մոտ։ Ես մինչև գնդակային զգալի ես այդպես որոշում կայացրեցի, որ այդպես հարվածեմ։ Իսկ կա ֆուտբոլիստ, որ տեսել ես այդպիսի գոլ ա խփել։ Այո, հենց Փյունիկի ֆուտբոլիստ 10 համար Գևոր Ղազարյանը։ Թողնում է Յորա Մովսիսյանին եւ շատ լավ փոխանցում է կենտրոն Գևոր Ղազարյանն է։ Ուգանային հրապարակում ոչ Մխիթարյանն է գոլ։ Իսկ ո՞ւմ ես նվիրել այդ գնդակ։ Այդ գնդակը նվիրել եմ հայրիկիս։ Լավ ես։ Դամե։ Լավ ես ապի։ Գուդ։ Կրում գոլ, հա։ Լավ ես։ Արթուր ջան, հույս ունեմ, որ կշարունակես նման գնդակներով մեզ ուրախացնել, իսկ մենք քեզ համար հատուկ նվեր ենք պատրաստել։ Խնդրեմ, սա քոնն է։ Ինչ կասես, ինչ ես մաղթում Փյունիկի առաջին թիմին։ Մաղթում եմ, որ տանենք լիքը հաղթանակներ բոլոր խաղերում։ Շատ լավ, ֆանտաստիկ է, իսկ մենք դեռ կհանդիպենք, Փյունիկում խփվում են շատ-շատ գեղեցիկ գոլեր։ շատ, շատ